գործունեության ինստիտուտի կայացման եւ կամավորության մշակույթի զարգացման անհրաժեշտ պայմանների ամրագրման նպատակով կառավարությունը կամավոր աշխատանքի մասին օրենքի նախագիծ է հեղինակել։ Այն խորհրդարանական լսումներին ներկայացրել է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալը։ Ռուբեն Սարգսյանը նշել է, որ սահմանվել է կամավոր հասկացությունը։ Վստահեցրել է, որ օրենքը կնպաստի կրթություն աշխատաշուկա արդյունավետ գործակցությանը եւ մրցունակ աշխատաշուկա ունենալուն։ Ըստ նախագծի կամավորների հետ կկնքվի քաղ իրավական պայմանագիր։ Որ կազմակերպություններն են կարողանալու կամավոր ներգրավել։ Դա հանրային իշխանության մարմինն է, այդ թվում պետական կամ տեղական կամարմինները, պետական կամ համայնքային ոչ առևտրային կազմակերպությունները, շահույթ ստանալու նպատակով չհետապնդող այլ իրավաբանական անձին կամ հիմնարկները և 100% պետության սեփականության հանդիսացող շահույթ ստանալու նպատակով հետապնդող իրավաբանական անձին։ Մանկատան շրջանավարտների բնակարանային ապահովացության հարցը կառավարությունը լուծում է բնակարանի գնման վկայագրերի տրամադրման միջոցով։ Կառավարությունը դեռևս 19 թվականին ընդունել է որոշում, որով մանկատան շրջանավարտների բնակարանային ապահովության հետ կապված խնդիրն է լուծվում բնակարանի գնման վկայագրեր տրամադրելու միջոցով։ 19 թվականից 1.9 միլիարդ դրամ հատկացվել է այս նպատակի համար, որոնք եւ այդ գումարը փոխանցվել է 4 նոտարների դեպոզիտային հաշիվներին։ Ծրագիրը նախատեսված է մանկատան շուրջ 300 շրջանավարտի բնակարանային ապահովացության խնդիրը լուծելու համար։ Այս պահի դրությամբ նախարարությունում գործող համապատասխան հանձնաժողովը բնակարանի գնման վկայագիր տրամադրել է 286 շահառուի, որոնցից դեռ կան շահառուներ, ովքեր չեն գնել իրենց հատկացող բնակարանը։ 286 շահառուից 60-ը մանկատան սաներ են, այսինքն այնտեղ առնվազն 7 տարի խնամք եւ դասյարակություն են ստացել։ 1 ԲԳՎ-ի արժեքը 6.3 միլիոն դրամ է։ Ընդ որում, եթե շահառուն ավելի ցածր գնով է բնակարան ձեռք բերում, գումարի տարբերությունը փոխանցվում է նրա հաշվին։ Անդրում է բացառապես շահառուն, գործարքը կատարվում է նոտարի մոտ, և գնված բնակարանը 2 տարի ժամկետով չի վաճառվում, հնարավոր չէ օտարել, դա պայմանը։ Նախարարությունը հետևում է յուրաքանչյուր շահառուի հետագա քայլերին։ Գրանցվել է 7 դեպք, երբ շահառուն վաճառել է իրեն հատկացված բնակարանը, բոլոր դեպքերն էլ գնելուց 2 տարի հետո։ Ապագա բարեգործական հիմնադրամը մեկնարկել է կրթությունից աշխատանք 1 քայլ նոր ուսումնական ծրագիր։ Նպատակը ուսանողների մասնագիտական զբաղվածության ապահովումն ու գործնական հմտությունների ամրապնդումն է ոլորտի առաջատար ընկերություններում։ Ծրագրին կարող են դիմել բարձր առաջադիմությամբ հետևյալ մասնագիտությունների ուսանողները. ճարտարագետ, տնտեսագետ, հաշվապահ, միջմշակութային հաղորդակցություն և տվյալագետ։ Այսինքն միայն այս մասնագիտության տեր 3-րդ կուրսի ուսանողները բոլոր բուհերից, այսինքն մենք այստեղ որևիցե տարբերակում չունենք։ Ծրագրին դիմելու առաջին քայլը կամպուս հավելվածում գրանցվելն է, այնուհետև անձնագիրն ու վերջին 3 տարվա մոգի արդյունքները ուղարկելը, որից հետո ամենաբարձր մոգ ունեցող ուսանողները կստանան տրամաբանության, անգլերենի եւ մոտիվացիայի տեստավորմանը մասնակցելու մասին նամակ։ Մեզ համար կարևոր է, թե մարդը տրամաբանում է, կարողանում է մի քիչ անգլերեն լեզուին դիրապետել, իսկ մոտիվացիան դա նույնպես նորություն է, այսինքն սա հոգեբանական աշխատանքային մոտիվացիոն հարցաթերթ է, որով պետք է հասկանանք այն մարդը, որ ընդունվել է տվյալ մասնագիտությամբ, այդ բուհում ուզում է, շարունակում է սովորել, արդյոք պատրաստ է հենց իր մասնագիտությամբ աշխատել, թե ոչ։ Տեստավորման փուլը հաղթահարած ուսանողները 2 շաբաթ կանցնեն մասնագիտական հաստիկի համապատասխանության փորձաշրջան։ ԱՄՆ-ում սպառողական գներն ապրիլին տարեկան կտրվածքով աճել են 4.9%-ով։ Տարեկան կտրվածքով աճը ամենացածրն է եղել 2021 թվականի ապրիլից ի վեր։ Վերլուծաբաններն ակնկալում էին, որ այդ թիվը կկազմի 5%։ ԱՄՆ-ում գնաճը դեռևս զգալիորեն գերազանցում է դաշնային պահոստային համակարգի 2% սիրախը։ Ավստրալիան 1.4 միլիարդ դոլար է հատկացրել մինչև 2030 թվականը վերականգնվող էներգիայի նախագծերի զարգացման համար։ Bloomberg-ի փոխանցմամբ ավստրալացի մասնագետներն արդեն պատրաստել են աշխարհի բոլոր երկրների շարքում կանաչ ջրածնի արտադրության ամենամեծ թվով նախագծերը, որոնցից միայն մի քանիսն են վերջնական փուլում։ Սեպտեմբերին Ավստրալիայի կառավարությունը հայտարարեց երկրի առաջին խոշոր ջրածնի գործարանի ֆինանսավորման մասին։ Նախկինում Ավստրալիայի գիտնականները կարողացել են հաջողությամբ ուսումնասիրել ծովի ջուրը առանց քիմիական նյութերի ավելացման էկոլոգիապես մաքուր ջրածնի արտադրելու համար։ Կանաչ ջրածինը ստացվում է էլեկտրոլիզի տեխնոլոգիայի միջոցով ջուրը բաժանելով։ Այնուամենայնիվ, մինչ այժմ պահանջվում էր ջրի մաքրման բարձր աստիճան, ինչը պահանջում է քիմիական հավելումներ, օրինակ ալկալի։ Ջրածինը համարվում է իդեալական վառելիք ջերմոցային գազերի զրոյական արտանետումներով։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հուլիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.21%-ով, կազմելով 1 բարելի դիմաց $77.28։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հունիսի մատակարարումների ֆյուչերսային գինը նվազել է 0.24%-ով, կազմելով 1 բարելի դիմաց $73.53։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ մայիսի 10-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 386 դրամ 40 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 423 դրամ 22 լումա, ռուսական ռուբլու արժեքը կազմել է 5 դրամ 8 լումա։